Սյունիքում կփորձեն ավարտին հասցնել այլ ընտրանքային ճանապարհների վերանորոգումը։ Կառավարության նիստում քննարկված ու ընդունված հարցերը վարչապետի խիստ հանձնարարականները։ Իրանը զգայուն է Կովկասյան տարածաշրջանում իր սահմանների հարցում և կհակազդի դրանք փոփոխելու ցանկացած փորձի։ Վարչապետ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Իրանի նախագահ Ռայսի հետ։ Հաչինի Միջանցկի շուրջ իրավիճակը պետք է հանգուցալուցվի Եռակողմ հայտարարության 6-րդ պարբերության հիման վրա, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության տեղեկատվության և մամուլի դեպարտամենտի փոխտնօրեն Իվան Նեչայևը։ Հանդիպման վերաբերյալ որևէ պայմանավորվածություն չկա, Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը մեկնաբանել է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչների հաջորդ հանդիպման մասին տարածվող լուրերը։ Ալիևի այցը Հյուսիսային Կիպրոս, Աթենքում և Նիկոսիայում Բաքվի նկատմամբ կոշտ քայլեր անելու կոչեր են հնչում, մանրամասներ կներկայացնի Արտյոմ Երկանյանը։ Էրդողանի վարկանիշը բավարար չէ առաջիկա ընտրություններում վերընտրվելու համար։ Սոցհարցումներին մասնակցածների 58%-ը դեմ է Էրդողանի թեկնածությանը։ Շախմատի 44-րդ համաշխարհային օլիմպիադայում Հայաստանի տղամարդկանց և կանանց հավաքականների գրանցած արդյունքները և մեր երկրում շախմատի զարգացման հեռանկարները։ Զրույց Հորիզոնի տաղավարում Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահության անդամ Արտակ Մանուկյանի հետ։ Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Հաշմանդամություն ունեցող քաղաքացիները կօգտվեն ևս երկու օժանդակող ծրագրերից՝ պետության սուբսիդավորմամբ կավելացվի աշնանացան ծորենի ցանկաշրջանառությունը, Սյունիքում էլ կփորձեն ավարտին հասցնել հայրենտրանքային ճանապարհների վերանորոգումը, այլապես կպատժվեն անբարեխիղճ շինարարները։ Որոշումները ընդունվել են կառավարության այսօրվա նիստում։ Աշխատավայրում ուսումնական հաստատությունում հաշմանդամություն ունենալու հիմքով մարդկանց նկատմամբ խտրականությունը բացառելու նպատակով կառավարության որոշմամբ կիրականացվի խելամիտ հարմարեցում ծրագիրը։ Մեկ այլ ծրագրով էլ անապահով ընտանիքներում ապրող հենաշարժական, տեսողական, հոգեկան և մտավոր խնդիրներով ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակում ունեցող անձանց պետության հաշվին կտրամադրվի անձնական օգնական, որը կարող է լինել նաև ընտանիքի անդամն ու վճարվել դրա դիմաց, իսկ որոնք են անձնական օգնականի պարտականությունները։ Սննդի պատրաստում, բնակարանի մաքրություն, գնումներ, դեղորայքի գնումներ, բժշկի այցելության հարցերում օգնություն։ Իհարկե նաև երկրորդ կետով աջակցություն հաշմանդամություն ունեցող անձին հաղթահարելու միջավայրային արգելքները։ Ծրագիրը 2023 թվականի փետրվարից նախ կիրականացվի պիլոտային կարգով, ապա 2024 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ կմտնի։ Օրակարգի հաջորդ հարցի հաստատմամբ էլ պետական բյուջեից կհատկացվի 2 միլիարդ 734 միլիոն դրամ Ստեփանավան Յաղդան, Սիսիան Դաստակեր, Տաթև Աղվանի ճանապարհահատվածներում ասֆալտապատման աշխատանքներն ավարտելու կամ դրանք իրականացնելու համար։ Վարչապետ Փաշինյանը հատկապես հետաքրքրվեց, թե այժմ որ փուլում է Տաթև Աղվանի ճանապարհահատվածում առաջացած խնդիրների լուծումը։ Երրորդ շերտը արդեն տեղադրման պրոցեսը սկսվել է, մոտ 5-8 կիլոմետր տեղադրվել է։ Հավանաբար, եթե հասցնենք հաջորդ կառավարության նիստում մյուս շինարարին գումար կհատկացնենք այնտեղի վերջին շերտի համար, համոզված ենք, որ այդ ճանապարհը նաև բեռնատարներին պատշաճ կսպասարկի, հա, այդ վիճակի ենք վերել ճանապարհը, թե էլի դեռ ինչ-որ կասկածներ ունենք։ Հավանականությունը քիչ է, որոշ տեղեր կարող է լինեն, բայց տոկոսային առումով շատ քիչ, և ենթադրում ենք երրորդ շերտի տեղադրումը այդ առումով հարցը կարգավորի, և նաև գիտեք կշերկների համակարգը, որ հիմա կիրառվում է, եթե մեր այդ հատվածով անցնող բեռնատարները շատ արդեն գերբեռնված չլինեն, որովհետև հիմնականում ճանապարհը, այսպես ասած, շարքից դուրս էր եկել Կապանից Երևան եկող ուղղությունը, ոչ թե հակառակ։ Զեկուցեցին Սիսիանի հատվածում առայժմ միակողմանի եկող բեռնատարների համար մեկ կշերք է տեղադրվել, կաշխատեն տեղադրել նաև երկրորդը։ Եվ հիմա մենք տեսնում ենք, որ որոշ դեպքերում, երբ որ նախատեսվածից կրկնակի, այլ նախատեսվածից երրակի անգամ ավել բեռնված մեքենաներ են գնում։ Մեր ամենակարևոր եզրակայությունը հետևյալն է, որ մեր երկում պետք է գոյություն ունենա ստանդարտներ, ընդհանրապես ամեն ինչի ստանդարտ, այդ թվում նաև բեռնափոխադրումների ստանդարտ։
Վարչապետը հիշեցրեց, որ Տաթև աղավն ու ճանապարհահատվածից զատ ընթացքի մեջ է Տաթևի ոլորանները և Տաթև գյուղը շրջանցող Տաթև Լծեն, Լծեն Շամփ և Մայրուղուն միացող Լծեն Նորավան ճանապարհների շինարարությունը։ Նախահարսանությանն էլ զեկուցեց, որ այդ ճանապարհների որոշ հատվածները ծանր բեռնատարների համար նախատեսված չէին, ուստի բանակցել ու որոշել են ասֆալտի ևս մեկ շերտ ապահովել։ Մանրամասնեց, թե որ հատվածում որ շինարարական ընկերությունն ինչ տեմպով է աշխատում։ Սանուսյանը խնդրահարույց համարեց հատկապես Լծենից Շամփ հատվածի շինարարության տեմպը։ Նախատեսված է, որ այդ կտորն էլ նոյեմբերին պիտի շահագործման հանձնի։ Այո։ Բայց մենք հիմա ոնց որ թե մտավախություններ ունենք, որ այդտեղ կարող է խնդիրներ ունենանք։ Այն տեմպը, որ հիմա տեսնում ենք, այո։ Դե դա խնդրահարույց է, և պետքա դա շատ կարևոր նշանակության ճանապարհ է, և պետքա կարողանանք խնդիրներ կարգավորել։ Ցավոք սրտի որոշ տեղերում նկատում ենք իրավիճակ, երբ որ ընկերությունները այդպես ինքնամոռաց մրցույթների մասնակցում են, հաղթում են, հետո ժամկետների առումով պետական պատվեր իրականացնելու խնդիր են ունենում։ Իհարկե, եթե ժամկետում չհասցնի, մենք մեխանիզմներ ունենք, սև ցուցակ, բանկային երաշխիք, բայց դրանից մխիթարություն չի դա, որովհետև մեզ պետք չի, որ մենք բանկային երաշխիքը հետ քաշենք կամ տուգանենք կամ սև ցուցակ գցենք, մեզ ճանապարհն է պետք, որ նախատեսված ժամանակում մեր ճանապարհը հանձնեն մեզ պատշաճ որակի։ Վերջերս բոլորին հրավիրել ենք նախարարություն, ասել ենք այն երևույթը, որ ձեզ կթվա, թե դեկտեմբերին կներենք, որ ես ամառը չաշխատեցիք և ծրագիրը կտեղափոխենք 23 թվական, այդպես չի լինելու։ Բա ոնց է լինելու։ Կպատժենք, պայմանագիրը կդադարեցնենք, կգնան սև ցուցակ և այլն։ Այլապես հիմա միայն բանկային երաշխիք են կիրառում, չի տարբերում լավված շինարարը, գոնե այսպես կտարբերվեն, ովքեր նորմալ կաշխատեն, իրենց պայմանագրերը կավարտեն, նորմալ կվճարեն, գնանք առաջ, ովքեր չեք պատժվեն, կարծում եք հելքի կգան։ Քաղաքացիական պայմանագրի կուսակցության նախընտրական խոստումներից էր օժանդակել և տարեկան հիմնել առնվազն 1000 հեկտար ինտենսիվ այգի։ Ըստ էկոնոմիկայի նախարարի ծրագիրը հաջողվել է, 1000 հեկտարի փոխարեն արդեն ավելի քան 1600 հեկտար ինտենսիվ այգի է հիմնվել, ուստի կառավարությունը փոքրինչ մեղմացնելու է օժանդակության պայմանները։ Նախկին 2% էֆեկտիվ վարկային տոկոսադրույք ապահովելու փոխարեն, այժմ մենք մի փոքր ավելի քիչ ենք սուբսիդավորելու և ապահովելու ենք 5% էֆեկտիվ վարկային տոկոսադրույք, իսկ նախկին 50% քեշբեքը, փոխհատուցման բաղադրիչը, այժմ դառնալու է 30%։ Նախարար Քերոբյանը նշեց, որ նախարար Սանոսյանի Գեղարքունիքի մարզպետի եղած ժամանակ կիրառած փորձով նպատակ ունեն խթանել աշնանացանի ցանկաշրջանառության ավելացումը, հաշվի առնելով պարենային անվտանգության համաշխարհային խնդիրները։ Ֆերմերին 1 հեկտարի դիմաց կսուբսիդավորեն 120,000 դրամ, պայմանով, եթե օգտագործել է հավաստագրված սերմացու, և 70,000 դրամ, եթե չի օգտագործել։ Քերոբյանը, չնայած գործընկերների թերահավատությանը, թիրախում տեսնում է 75,000 հեկտար ցանկաշրջանառություն։ Վարչապետն էլ նկատեց, որ ամեն տարբերակ իր ռիսկերն ունի, պետք է ուշադիր լինել։ Ընդգծեց, գյուղատնտեսության ոլորտում պետք է խթանել այն ուղղությունները, որոնք երաշխավորում են աճը և զարգացումը։ Տիգրան Ովակիմյան, Հորիզոն։ Վարչապետ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Իրանի նախագահ Ռայսի հետ, քննարկվել են տարածաշրջանային զարգացումներին և անվտանգային մարտահրավերներին վերաբերող հարցեր։ Վարչապետը մանրամասներ է ներկայացրել Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանային վերջին միջադեպերի վերաբերյալ։ Փաշինյանը ընդգծել է նոյեմբերի 9-ի և հաջորդ երրակոմ պայմանավորվածությունների լիարժեք իրականացման կարևորությունը։ Իրանի նախագահը, անդրադառնալով վերջին օրերին հարավային Կովկասում տեղի ունեցող միջադեպերին, հիշատակել է իսլամական հեղափոխության գերագույն առաջնորդ Այաթոլլահ Խամենեիի վերջերս Ռուսաստանի և Թուրքիայի նախագահների հետ հանդիպման ժամանակ արված հայտարարությունը, որ Իրանը զգայուն է Կովկասյան տարածաշրջանում իր սահմանների հարցում և կհակազդի դրանք փոփոխելու ցանկացած փորձի։ Կողմերը մտքեր են փոխանակել նաև երկկողմ կապերի ընդգծել դրանց սերտացման կարևորությունը։ Լաչինի Միջանսկի շուրջ իրավիճակը պետք է հանգուցալուցվի նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարության 6-րդ պարբերության հիման վրա, ասել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության տեղեկատվության և մամուլի դեպարտամենտի փոխտնօրեն Իվան Նեչայևը։ Երրակողմ հայտարարության 6-րդ կետը նախատեսում է, որ կողմերի համաձայնությամբ Լաչինի Միջանսկի երկայնքով նոր ճանապարհային երթուղի կկառուցվի, որը կապահովի ռուսական խաղաղապակ կոնտինգենտի հետագա վերատեղակայումը այս երթուղին պաշտպանելու համար։
համար, ասել են Նիչայևը։ Նրա խոսքերով տարածաշրջանում իրավիճակը շարունակում է մնալ Ռուսաստանի ուշադրության կենտրոնում։ Նիչայևը նշել է նաև, որ Ռուսաստանը հաստատում է բոլոր հարցերը լուծելու անհրաժեշտությունը համաձայն Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների պայմանավորվածությունների։ Նաև հայտնել է, որ Մոսկվան պլանավորում է մինչև օգոստոսի վերջ բարձր մակարդակի եռակողմ շփումներ կազմակերպել հայ-ադրբեջանական կարգավորման տարբեր թեմաների շուրջ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը մեկնաբանել է թուրքական լրատվամիջոցների տարածած տեղեկատվությունը, թե Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչներ Ռուբեն Ռուբինյան և Սերդար Քլոչի հաջորդ հանդիպումը տեղի կունենա սեպտեմբերին։ Այս պահի դրությամբ հանդիպման վերաբերյալ որևէ պայմանավորվածություն չկա։ Հանդիպումների մասին մենք հանրությանը պատշաճ ժամկետներում նախօրոք տեղեկացնում ենք, հայտնել է արտգործնախարարության խոսնակը։ Երևանում տեղի ունեցել հայկական ոգին ֆիլմի շնորհանդեսը, որի հեղինակը ամերիկահայ Անժելա Ասատրյանն է։ Փաստավավերագրական ֆիլմը պատմում է 44-օրյա պատերազմի մասին և նկարահանվել է պատմաբանների, լրագրողների, փորձագետների, ռազմագերիների և պատերազմի մասնակիցների ու ականատեսների պատմությունների հիման վրա։ Առաջ սկսեց, որ ուրիշ մարդկանց հարցնում է ես պատերազմի մասին, չեն էլ լսել ես պատերազմի մասին։ Ու ինձ հարցնում են, ես երբ ա եղել, 50 տարի առաջ, 100 տարի առաջ, ասում եմ, չէ, հենց նոր ա եղել, ոնց չեք իմանում։ So, էդի որ եղավ, ես էլ իմացա, պետք ա մարդկանց պատմեմ ես պատերազմի մասին ու սովորացնեմ մենք ով ենք, մեր հայի պատմությունը։ Ուզում էի ցույց տա, ինչու ա պատան, ինչու ա լինում ես պատերազմը։ Մի քանի հատ թուրքերի հետ եմ խոսացել, Ադրբեջանը, իրանք խոսում են pan-Turkism-ի մասին, խոսում են armenophobia, որ հայերին չեն սիրում, ուզում են ճնշեն։ So, ուզում էի մարդկանց ցույց տա այդ մասը, այս պատերազմի մասին, հենց հողերի մասին չի։ So, էդի ուզում անեի։ Որ պատերազմը սկսեց, ես էլ ճիշտ ասած չէի հասկանում ինչու էր եղել, ու գնացի պապայիս հարցրեցի, ասում եմ, պապ, ինչու ա լինում այս այսպես բան, ու ինքը ասեց, երբ որ ուզում ես իմանաս, պետք ա հայի պատմությունը սովորես։ So, սկսեցի սովորել հայի պատմությունը, ու լսեմ մարդկանց պատմում էին, ինչու ա այսպես բաներ լինում։ So, այդ ձևով ասեցի թուրքերի հետ էի խոսացել, զինվորների հետ, գերիների հետ, որ պատմեմ մեր պատմությունը, ու մեկը հայի պատմություններ եմ դրել, մի 12,000 տարի առաջ պատմությունը սաղ նկարել եմ, ցույց եմ տվել այդ այնպես բան։ Հունաստանում և Կիպրոսում մեծ արձագանք է գտել Իլհամ Ալիևի պաշտոնական հանդիպումը հյուսիսային Կիպրոսի ինքնահռչակ թուրքական հանրապետության նախագահ Էրսին Թաթարի հետ։ Աթենքում և Նիկոսիայում Բաքվի նկատմամբ կոշտ քայլեր անելու կոչեր են հնչում։ Թեման շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, ինչ է նշանակում այս հանդիպումը։ Հիշեցնեմ, Էրդողանը հանդիպել է այդ խամաճիկային պետական միավորման առաջնորդ Էրսին Թաթարի հետ օգոստոսի 9-ին Կոնյայում, թուրքական Կոնյա քաղաքում, ուր երկու առաջնորդներն էլ ժամանել էին իսլամական խաղերի բացման արարողությանը մասնակցելու նպատակով։ Ադրբեջանական կողմը հանդիպումը շատ զգուշորեն է լուսաբանում, պաշտոնական պրես-ռելիզներում բացի հանդիպման փաստից որևէ այլ բան չկա, իսկ հյուսիսային Կիպրոսի ինքնահռչակ թուրքական հանրապետության առաջնորդը Twitter-ի իր էջում հետևյալն է գրել. Ես շատ արդյունավետ եւ անկեղծ հանդիպում եմ ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Մենք միասին գնահատել ենք երկու պետությունների միջև հարաբերությունները զարգացնելու հեռանկարները, գրել է նա։ Նշեմ, որ սա իսկապես աննախադեպ հանդիպում է, երբեք Ադրբեջանի նախագահ հյուսիսային Կիպրոսի առաջնորդի հետ սեղան չի նստել, և ըստ էության հանդիպումը վկայում է այն մասին, որ Ադրբեջանը անուղղակիորեն հաստատում է այն, որ ճանաչում է հյուսիսային Կիպրոսի ինքնահռչակ թուրքական հանրապետությունը։ Իրականում ամենևին էլ անսպասելի չէր այս ամենը, քանի որ Էրդողանը դեռ 1 տարի առաջ էր անոնսում այդ իրադարձությունը։ Երբ նրան անցած տարվա ամռանը հարցրել էին, արդյոք Ադրբեջանը կճանաչի հյուսիսային Կիպրոսը, նա բառացիորեն հետևյալներ պատասխանել. Ես անգամ 1 վարկյան չեմ կասկածում, որ դա տեղի կունենա։ Մենք մշտապես քննարկում ենք այդ հարցը իմ եղբայր Իլհամ Ալիևի հետ։
Էրսին թաթարը նույնպես անուղղակիորեն հաստատել էր, որ շատ շուտով Ադրբեջանը կանի այդ քայլը, երբ դու նույն հարցը իրեն էին տվել, նա ասել էր, կարծում եմ ամեն ինչ դրան է տանում, մենք երեք պետություն ենք, մենք մեկ ազգ։ Այսպիսով, թեև Ադրբեջանը պաշտոնապես չի հաստատում, որ մեկնարկել է Հյուսիսային Կիպրոսի Հանրապետությունը պաշտոնապես ճանաչելու գործընթացը, փաստերը վկայում են այն մասին, որ այդ գործընթացը արդեն սկսվել է և շարունակվում է։ Իսկ ըստ էության մեկնարկել էր այդ գործընթացը անցած տարվա ամռանը, երբ Հյուսիսային Կիպրոսը այցելել Ադրբեջանի խորհրդարանական բարձրաստիճան պատվիրակությունը, որը հանդիպել էր ոչ միայն նախագահ Էրսին Թաթարի հետ, այլ նաև Թուրքիայի նախագահ Էրդողանի հետ։ Արդյոմ, բայց նախկինում Ալիևը միշտ կարողացել է խուսափել թուրքական այդ հանրապետությունը ճանաչելուց։ Այո, մինչ վերջերս Անկարան այսպես լուրջ ճնշում չի, ուրեմն, գործադրել Թուրքիայի Ադրբեջանի վրա Հյուսիսային Կիպրոսը ճանաչելու պահանջով։ Հավանաբար ձգտում էին դաշնակիցներին այսպես անհարմար վիճակի մեջ չդնել, քանի որ պարզ է, որ եթե Բաքուն ստիպված լիներ ճանաչել Հյուսիսային Կիպրոսը, դրանով երկակի ստանդարտների իր, ուրեմն, դրսևորման փաստը կապացուցեր, բացի այդ կար վտանգ, որ եթե Բաքուն ճանաչի Հյուսիսային Կիպրոսը, Աթեն Նիկոսյանն էլ կճանաչեին Արցախի պետականությունը։ Դե երկրորդ Արցախյան պատերազմից հետո այդպիսի վտանգը արդեն չկա, և Թուրքիան այսպես արդեն չի թաքցնում, որ հստակ պահանջ է դրել Բաքվի առջև։ Հետաքրքիր է, որ տարիներ առաջ Թուրքիայի Մեջլիսի ազգությամբ ադրբեջանցի պատգամավոր Սինան Օհանը ասել էր, Թուրքիան առայժմ այդպիսի պահանջ Բաքվի առջև չի դնում, բայց եթե դնի, Ադրբեջանը այդ քայլին կգնա։ Հավանաբար այդ պայմանը արդեն դրված է, և հավանաբար Բաքուն արդեն հաստատել է, որ պատրաստ է այդ քայլին գնալ։ Եվ փաստորեն ստացվում է, որ Ադրբեջանը պատրաստ է գնալ մի քայլի, որը հակասում է սեփական ազգային շահերին, ի նպաստ ավակ եղբոր ազգային շահերին։ Եվ շատ կարևոր է, որ Ադրբեջանի ընդդիմությունը դա գիտակցի, որ Ադրբեջանի ղեկավարը ղեկավարվում է ոչ թե սեփական երկրի ազգային շահերով, այլ մեկ այլ պետության ազգային շահերով։ Եվ իհարկե ստիպված է դա անել, քանի որ անգամ Պակիստանը, որը թուրքական պետություն չէ, արդեն նույնպես հաստատում է, որ մտադիր է ճանաչել Հյուսիսային Կիպրոսը։ Համենայն դեպս Պակիստանի վարչապետ Շահբազ Շարիֆը Անկարայում ասել էր, որ պաշտպանում է Թուրքիայի մոտեցումները Հյուսիսային Կիպրոսի հարցում։ Եթե անգամ Պակիստանի նախագահն է այդպիսի բան ասում, Ալիևը արդեն ստիպված է լինելու անել ավելին։ Հունաստանը ինչպես է հակազդելու այս ամենին։ Հետաքրքիր է, որ Հունաստանի արտգործնախարարությունը առայժմ որևէ կերպ չի արձագանքել, իսկ Կիպրոսի Հանրապետության արտգործնախարարությունը պաշտոնական բողոք է հայտնել, պարզաբանումներ է պահանջել Ադրբեջանի արտգործնախարարությունից, երկու հունական պետությունների մամուլը շատ խիստ է արձագանքել, շատ կոչեր են արվում, մասնավորապես Greek City Times պարբերականը գրում է, որ այդպիսով դիկտատոր, մարդասպան և կոռուպցիոներ Ալիևը օրինականացրել է թուրքական Հյուսիսային Կիպրոսի Հանրապետություն կոչվող ֆսևդոպետությունը, և պարբերականը կոչ է անում պատժամիջոցներ կիրառել, մեջբերում եմ, այն մարդասպանի դեմ, ով ավելի քան 3.5 միլիարդ դոլար կաշառք է վճարել արևմտյան քաղաքական գործիչներին և չինովնիկներին։ Ըստ էության Ադրբեջանի այս քայլերը կարծում եմ կոգնեն Հունաստանի և Կիպրոսի ղեկավարներին գիտակցել, թե ով է մեր տարածաշրջանում իրենց բնական դաշնակիցը, իսկ ով է իրենց հակառակորդը։ Հունական և կիպրական մամուլում հաճախ են Ադրբեջանին թշնամի անվանում։ Շնորհակալություն, Արտյոմ։ Թուրքական սոցիոլոգիական ընկերություններից մեկի կատարած հարցումների արդյունքների համաձայն Էրդողանի վարկանիշը այսօրվա դրությամբ բավարար չէ առաջիկա ընտրություններում վերընտրվելու համար։ Հարցվածների 58%-ը ասել է, որ այլևս երբեք չի պատրաստվում ձայն տալ Էրդողանին, 30%-ը նշել է, որ միանշանակ ընտրելու է նրան։ Թուրքիան ինչպես է կառավարվում հարցին, մոտ 63%-ը պատասխանել է վատ, 23%-ը կարծում է, որ լավ, ով կարող է լավ կառավարել տնտեսությունը հարցին, 46%-ը պատասխանել է ընդդիմությունը, 35%-ի կարծիքով իշխանությունը։ Թուրքիայում նախագահական և խորհրդարանական ընտրություններ տեղի կունենան 2023-ի հունիսին։
Լուրեր ուկրաինական ռազմաճակատից ռուսական ուժերը փորձում են լիակատար վերահսկողություն հաստատել Լուգանսկի եւ Դոնեցկի մարզերում, միևնույն ժամանակ վերահսկողության տակ են պահում Խերսոնի մարզը, Խարկովի, Զապորոժիա եւ Նիկոլաևի մարզերի որոշ մասեր, հայտնել է Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը։ Ըստ պատերազմի ուսումնասիրման ամերիկյան ինստիտուտի, ռուսական զորքերը ոչ մեծ տարածքներ են գրավել Բախմուտից դեպի հյուսիսարևելք եւ արևմուտք, ինչպես նաեւ Դոնեցկից հյուսիսարևմուտք, իսկ Խարկովի ուղղությամբ հարձակումները հաջողությամբ չեն պսակվել։ Ռուսական կողմից էլ հայտնել են, որ վերջին մեկ օրում առնվազն 3 անգամ արկել են ընկել Զապորոժիայի ատոմակայանի ռադիոակտիվ իզոտոպների պահեստի հատվածում։ Բերութի բանկերից մեկում պատանդներ վերցրած տղամարդ, ով բանկից պահանջում էր վերադարձնել իր սառեցված միջոցները հոր բժշկական ծախսերը հոգալու համար, հանձնվել է։ Տուժածներ չկան։ Շուրջ 7 ժամ տևած բանակցություններից հետո նա ընդունել է բանկի առաջարկը ստանալ իր խնայողությունների մի մասը, որից հետո ազատել է պատանդներին և ձերբակալվել է։ 42-ամյա Բասամ Հուսեինը սպառնում էր ինքնահրկիզվել, եթե իրեն չվերադարձվեն բանկի կողմից սառեցված միջոցները, որոնք կազմում էին շուրջ $200,000. Լիբանանը տնտեսական լուրջ ճգնաժամ է ապրում 2019 թվականի վերջից, բնակչության հարտարժույթով ավանդները սառեցվել են երկրում արժույթի բացակայության պատճառով։ Հայաստանում օգոստոսի 10-ին մեկնարկած Եվրոպայի պատանեկան առաջնությունում Հայաստանի ծանրամարտի պատանեկան հավաքական արդեն 2 ոսկե մեդալ է նվաճել։ 17-ամյա գյումրեցի Միքայել Չոլակյանը 49 կիլոգրամ քաշայինների պայքարում ոսկե մեդալ է նվաճել երկամարտի 162 կիլոգրամ արդյունքով, իսկ 17-ամյա դարձյալ գյումրեցի Ալեքսանդրա Գրիգորյանը ոսկե մեդալը նվաճել երկամարտի 167 կիլոգրամ արդյունքով։ Ի դեպ, հրում վարժությունում հայ մարզու գրանցած արդյունքը 94 կիլոգրամը Եվրոպայի պատանիների ռեկորդ է։ Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վարամ Դումանյան այսօր ընդունել է շախմատի համաշխարհային 44-րդ օլիմպիադայում արծաթե մեդալներ նվաճած Հայաստանի տղամարդկանց հավաքականին և նրանց պարգևատրել է նախարարության ոսկե մեդալներով։ Համաշխարհային օլիմպիադայում ձեր նվաճած արծաթե մեդալը մեզ համար ոսկ ու արժեք ունի, հպարտ եմ այս հաղթանակով, ասել է նախարարը։ Շախմատի 44-րդ համաշխարհային օլիմպիադայում Հայաստանի տղամարդկանց և կանանց հավաքականների գրանցած արդյունքների, ելույթների և ընդհանրապես աշխարհում և մեր երկրում շախմատի զարգացման հեռանկարների մասին այսօր զրուցել ենք Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահության անդամ Արտակ Մանուկյանի հետ։ Դիտեք զրույցը, որը կտեղադրվի նաև մեր կայքում, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Բարի գիշեր։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, շնորհակալ ենք մեզ հյուրընկալվելու համար։ Օլիմպիադայից հետո շատերը խոստովանեցին, որ Հայաստանի հավաքականից այսպիսի մեծ սպասելիքներ չունեին, թերևս սա պայմանավորված էր Լևոն Արոնյանի բացակայության գործոնով։ Այսինքն Արոնյանը չկա, մենք տեսականորեն ավելի քիչ միավորներ ենք հավաքնում, մյուս կողմից Արոնյանի բացակայությունը ընդհանուր թիմի մթնոլորտի վրա է ազդում։ Շնորհակալություն, նու նախ սա թիմային մրցախաղ է և դրա համար իհարկե ցայտուն ընդգծված առաջատար ունենալը կարևոր է, բայց անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է։ Ինչի՞ ես փորձ եմ ներկայացնեմ, տեսեք, այս օլիմպիադան նաև տարբերվում էր վերջի օլիմպիադաներից նրանով, որ սովորաբար աշխարհի չեմպիոնները շախմատի, նրանք չեն հատկապես, քանի որ վերջի տարիներին Մագնուս Կարլսեններ, նա գիտակցում էր, որ թիմային մեկ իր ջանքը բավարար չի լինի, որպեսզի թիմը հաջող խաղա։ Այս անգամ, բայց կարծես թե իրենք ունեին, բոլորը գրոսմայստերներ էին այնտեղ բավականաչափ բարձր վարկանիշով և ամբիցիաներով նա եկել էր, որ խաղար։ Եվ ի սկզբանե, երբ որ ըստ վարկանիշի, ըստ ուժի թիմերը դասակարգվում են, նրանք երրորդն էին։ Խաղաց թիմը ոչ։ Ինքը կա խաղը պետք է համարել բավարար, որովհետև լավ այնուհանդերձ առաջի այնպես չի, որ ինքը բոլորին հաղթել է, ինքն էլ է ոչ ոքիներ ունեցել և այլն և այլն, բայց թիմը ընդհանուր այդ մնացած խաղացողները չկարողացան այդ լիդերի առկայությունը ամրապնդել։ Հիմա երբ որ մենք խոսում ենք ակնկալիքների, շախմատում վարկանիշն է դա, այսինքն միջին ուժը, եւ Հայաստանի Հանրապետությունը ըստ էության դա տասնյակի մեջ էր, եւ գլխավոր ֆավորիտները, եթե անուններ ասեին, վստահաբար Հայաստանի շատ քչերը կանվանեին, եւ ընդգծված առաջատար կար Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որը եւս ըստ էության այս турնիրը ձախողեց։ Հիմա ինչու, որի դեպ որի կազմում նաեւ Լևոն Արոնյանն էր խաղում, եւ եթե անկեղծ ասենք, երկրորդ խաղատախտակի վրա
7-ից 3.5 միավոր, այսինքն 50%-անոց արդյունք, սա չի կարելի իր նման խաղամակարդակ ունեցող շախմատիստի համար գոհացուցիչ անել համարել։ Հա, սա եւս խոսում է, որ սա թիմային խաղ է, եւ չնայած ամեն մեկը իր համար է խաղում, բայց թիմային մտնորդը, թիմային հոգեբանությունը շատ կարևոր է, եւ ուրախալի է, որ Հայաստանի Հանրապետությունը շախմատի օլիմպիական շախմատի հավաքականը դրական անակնկալ մատուցեց, հա, այսինքն այո, ի սկզբանե ֆավորիտների կազմում չլինելով նա կարողացավ այս հաջողությունը գրանցել, բայց եթե թույլ տաք երկու ուղակի բանել ասեմ, այս օլիմպիադան շատ առանձնահատկություններ ուներ, եւ ամենակարևորը երկու ընդգծված առաջատարների, ի դեպ ինչպես տղամարդկանց, այնպես էլ կանանց, դա Ռուսաստան եւ Չինաստանի չմասնակցելներ, այսինքն դա ազդեց մրցակցության վրա, դա ազդեց նրա համար, նրա վրա, որ եթե նրանք խաղային, վստահաբար ավելի նրանցից կազմով թույլ խաղացուն ու ավելի քիչ շանս ունեն, իստեղ բարձր տեղեր գրավելու հավանականությունը, այո, այստեղ հնարավորություն ընձեռվեց, որ այնպիսի հավաքականները, որոնք համատաբար ավելի լավ թիմային ոգի ունեն, թիմ ունեն, նրանք կարողանան ավելի առաջի պլան գալ, եւ պատահական չի այս առումով, որ դրանից ամենալավագույնը սօգտվեց նաեւ Հայաստանի հավաքականը։ Ի դեպ չինացիները ինչի չեն խաղում, դա ռուսների պարագայում, ռուսների պարագայում էլ, եւ չինացիները կարծես թե տենց ֆորմալ, այսինքն փաստացի պարզաբանումը, դա կորոնավիրուսի նոր ալիքներ, որը որ սահմանափակումներ էր բերել, բայց նաեւ այդ ֆոնին իրանք այլ մրցաշարերի մասնակցել են, օրինակ հավակնորդների եւ այլն, եւ այլն։ Հիմա ես չեմ, դա մի քիչ վստահ չեմ կարող պնդել, բայց պաշտոնական պարզաբանումը դա կորոնավիրուսով պայմանավորված այդ սահմանափակումների, լոկդաունների պատճառով։ Հայաստանը վարկանիշով 12-րդն է օլիմպիադայից առաջ, հիմա նոր վարկանիշը կազմվել է, եթե նաև հաշվի առնենք, որ առանձին մեր տղաները բարելավեցին իրենց վարկանիշները։ Դե նաև օլիմպիադայի ավարտից հետո նույն հավաքական մի փոքր տրամաբանական չի, որ նայեն, խաղում են ընդհանուր մասնակիցներն, եւ եթե ուզենանք, մենք իհարկե կարող ենք հիմա գումարում հանուններով անել, բայց մեծ հաշվով ամենամեծ աճը գրանցել է Ռոբերտ Հովանեսյան, հա, որը որ մոտ 18 կետով իր վարկանիշը բարձրացրել է, հետո Գաբրիելը եւ Հրանտը, որոնք էլի 14 եւ 16 կետով բարելավել են իրենց անձնական վարկանիշները, նու Սամվելը մոտավորապես 1-ով նվազեցրել է իր վարկանիշը, եւ Մանուելը 1-ով բարձրացրել։ Այո, քանի որ նրանք պայստային էին կամ փոխարինողներ էին, եւ հիմնական բեռը կարծես թե Ռոբերտի եւ Գաբրիելի վրա էր, բայց ստեղ էլ տեսեք, ֆորմալ թվում է, թե որ ամենա, այսպես մեծ վարկանիշ աճ գրանցածը նա ավելի լավ է խաղացել, եւ թվերով էլ կարծես թե այդպես է, բայց շատ կարեւոր է հատկապես լիդերի ընդգծված լիդերի տարբերությունը, եւ այս ֆոնին Գաբրիելի խաղը, որը որ առաջի խաղատախտակի վրա եւ ունենալով նաեւ ելակետ բազային, հա, ավելի բարձր վարկանիշ, նրա արդյունքները ավելի մեծ են ակնկալվում, հա, ինչպես օրինակ պայմանական Մագնուս Կարսենը ունի բարձր վարկանիշ, նայից ավելի մեծ արդյունքի խաղը, եւ այս ֆոնին քո վարկանիշը պահպանելը բավականաչափ բարդ է օլիմպիադային, որտեղ այդտեղ շատ հաճախ ոչ ոքիներ են լինում, նույնիսկ թույլ կազմով խաղացողների հետ կոնկրետ մի պարտիայում, բայց թիմը կարող է ախտի, բայց դու օրինակ թիմի շահերից ելնելով ոչ ոքի համաձայնվես այդ դիրքը, որպեսզի ռիսկերի չգնաս եւ այլն, օլիմպիադայում Գաբրիելի արդյունքը իրոք շատ ֆանտաստիկ է, ինչի որ հատկապես վերջին շրջանի, չէ՞, վերջին դուրը ինքը 40 տարեկան լինելով ամենակոտ հաղթանակը կարողանայի նկատմամբ, ու կարողանայի նկատմամբ էլ, Մամեդյարովի նկատմամբ էլ, Ադրբեջանի ընդգծված առաջատար, բայց ամենակարևոր հատկանիշը այն է, որ ինքը 40 տարեկանում ըստ էության շախմատում կա, այսպես ասած, չեմպիոնական ակումբ, հա, կամ բարձրագույն լիգա, այդ բարձրագույն լիգան 2700 եւ ավել վարկանիշ ունեցող շախմատիստների, այսպես, ակումբն է, հա, Գաբրիելը 2698 ուներ եւ օլիմպիադայի արդյունքում արդեն 2711 ունի, որը որ 25-րդ աշխարհի լավագույն շախմատիստն է, նման բան չի եղել իր ողջ խաղային կարիերայի ընթացքում, այսինքն շախմատը եւս սպորտ է եւ ընդունված է տարիքի հետ կապված արդյունքների ավելի նվազ, այսպես, ցուցանիշներ գրանցել, բայց բացառություններ կան, չէ, օրինակ Անանդը նույն հնդիկ գրոսմաստերը հիմա բավական ակտիվ է, բավականին ուժեղ է դա։ Ճիշտ է, բայց Կասպարովը վերջին մի շարք բարձրակարգ մրցաշարերին հանդես է գալիս։ Ճիշտ է, բայց հանդես գալը մի բան է, արդյունքներ գրանցելը մեկ այլ բան է, եւ Կասպարովի գրեթե բոլոր մրցաշարերում, որ հիմա ինքը արդեն գալիս է, տարիքի յանը անում է, եւ սովորաբար նա ստորին հորիզոնականներում է հայտնվում։
Վարկանիշների մասին շատ խոսվեց այս օլիմպիադային։ Տեսեք, Հայաստանը 12-րդն էր վարկանիշով, բայց բոլոր իրենից բարձր վարկանիշ ունեցող թիմերը, որոնց հետ հանդիպեց, հաղթեց, բայց պարտվեց ուզբեկներին, որոնց վարկանիշը մի փոքրել մեզանից ցածր էր, 14-րդն էր, եթե չեմ սխալվում։ Չեմ կարծում, որ մրցակցին թերագնահատեցին, այդ դեպքում ի՞նչն էր պատճառը։ Ուզե հավելորդ լարվածությունը կամ օրեցօր մեծացող այդ պատասխանատվությունը, հա։ Սա սպորտ է, երաշխավորված հաղթանակ չկա, եթե անկեղծ լինեմ, Ուզբեկստանի հավաքականը իմ կարծիքով բավականաչափ թերագնահատված էր, բայց մասնագետները, ովքեր որ այսինքն մենակ, եթե օրինակ սիրողը նայեր վարկանիշներին, կասեր, հա, տեսեք, Ուզբեկստանը 12-րդից էլ հետ է, նա ուրեմն այդքան լուրջ մրցակից չի, բայց նրանք ի տարբերություն շատ երկրների սերնդափոխություն են արել եւ իրենց թիմը այս 17-ից 20 տարեկան երիտասարդներ են, որոնք իրար հետ խաղացել են եւ իրար հետ մեդալներ են նվաճ, այդ կորիզը կա, հա, եւ ստեղ երբ որ մենք խոսում ենք, որ տեսեք, օրինակ վարկանիշով նրանք համատաբար հետ են, բայց չմոռանանք, որ նաև Հայաստանը հանդիպեց Ուզբեկստանի հետ արդեն 9-րդ տուրում, երբ որ բոլորի մոտ էլ կար հոգնածություն, եւ ստեղ կարևոր ցուցանիշը հանգամանքը նաև այդ սերնդափոխությունը եւ ավելի երիտասարդ լինելը։ Պատահական չի ամեն դեպքում, եթե դուք ուսումնասիրեք, որ ստեղ նույն Հնդկաստանն էլ երկրորդ հավաքականը իրենց Հնդկաստանի առաջի հավաքականից ավելի բարձր տեղ գրավեց, որում էլի երիտասարդ շախմատիստներ էին, հա, ի տարբերություն դրա, օրինակ Ամերիկան իր մոդելով, իրենք ի՞նչ են անում, փորձում են նատուրալիզացնել բոլոր լավ խաղացողներին, այսինքն օրինակ Իտալիայից Կարուանային, Ֆիլիպինեից Սոյին, Արոնյանին, հա, Հայաստան նանգների հավաքական ենց հավաքածու է տարբեր։ Այո, եւ միայն լավագույնին բերելով սա ցույց է տալիս, որ այդ մոդելը չաշխատեց, այսինքն լավագույններ եղան, բայց թիմ որպես այդպեսին չձևավորվեց։ Վերադառնանք այդ ճակատագրական պարտությանը Ուզբեկստանի հավաքականից, այ դրանից հետո մտավախություն կար, որ տղաները կարող են հոգեբանորեն կոտրվել, առավելևս որ խաղալու էին Ադրբեջանի հավաքականի հետ, որը այդ միշտ դժվար են խաղում, բայց հաղթեցին այս անգամ։ Էլի սա սպորտ է, բայց ի պատիվ իրենց իրենք շատ արագ կարողացան այդ վերականգնվել, ինչի եւ որ ամենակարևորն է իմ կարծիքով Ադրբեջանի նկատմամբ հաղթանակի, դա նաեւ նախ առաջնը պարզ է, որ տղաները էլ ավելի մեկ բրոնզկ էին դարձել եւ մեկը բոլորի բոլորը մեկի համար էին խաղում, բայց նաեւ վստահություններ։ Արդեն հենց սկզնախաղում Գաբրիելը ու Մամեդզարովը իմ կարծիքով ավելորդ ռիսկի դիմեց, կամ կարելի ասել թերագնահատեց Գաբրիելին, եւ այնպիսի դիրքեր ստացել, որ ըստ էության Գաբրիելը խաղում էր կամ կհաղթեր, կամ ոչ ոքի կլներ։ Սա լրացուցիչ վստահություն է տալիս, որովհետեւ մի բան, օրինակ, եթե ճակատագրական Ուզբեկստանի հետ մրցամարտը նայենք, մենք ի սկզբանե արդեն այդ սկզնախաղում 4-ը տախտակներում էլ, այսինքն բոլոր տախտակներում ըստ էությանը մի փոքր պաշտպանվողի դերում էին։ Սա թիմային մրցավարտում շատ կարևոր է, որովհետև դու արդեն ամեն մեկը իր վրա պատասխանատվությունը վերցնում, որ ինքը ռիսկի գնա, փորձի բեկում մտցնի այս առումով։ Ստեղ նաև Ադրբեջանը այդ իր ավելորդ ինքնավստահության պատճառով կարծում եմ էլ ավելի կրկնակի հարված ստացա, որովհետև համ առաջին տախտակի վրա պարտվեցին, համ էլ 4 տախտակի վրա, ըստ էության Ռոբերտ Հովանեսյանը վերածեց իր փոքր առավելությունը նյութական մեծ առավելություն։ Այսինքն այս դեպքում թիմակցի խաղը ուղղակիորեն ազդում է քո խաղի վրա, դու խաղում ես մրցակցի հետ հարևան խաղալ տախտակի վրա, քո թիմակիցը մրցակցի մեկ այլ շախմատիստի հետ է խաղում, եթե նայում ես, ասենք գործերը վատ են, հա, դու ավելորդ թե ռիսկի կարող է գնաս եւ ոչ ոքի փոխարեն պարտվես, կամ տեսնես նա հաղթում է, մի քիչ թուլանաս, զգոնությունը թուլացնես, հաղթանակը վերածես ոչ ոքի կամ պարտվես։ Այո, եւ դրաց հայտուն օրինակը նաեւ Իսպանիայի հետ խաղն էր, վերջի պարտիայում արդեն մերոնք հաղթում են 2-1 հաշվով, ըստ էության Հրանտ Մելքումյանը ուներ մի փոքր գերադասելի դիրք, հա, օբյեկտիվորեն ոչ ոք էր, բայց քանի որ մրցախաղային հաղթանակ էր եւ շախմատը կարող ունի, ինչպես Շենկլենդի դեպքում, պատական մի այսպես բան լինի եւ ազդի մրցախաղի ելքի վրա, նա ավելորդ ռիսկի չգնաց եւ ըստ էության ոչ ոք չէր։ Այսինքն, եթե տղաները խաղան փակ սենյակներում, մեկը մյուսից անկախ, արդյունքները ինչ դիրապետ են, չի մնա։ Դա քիմիան չի լինի, էլ այդ քիմիան չի լինի, եթե դուք նայեք, արդեն թիմային չի լինի։ Այո, նույն Մամեդզարովի հետ այդ կադրերն էլ ես հետեւում եի, հա, Գաբրիելը երբ որ լավ դիրքեր ստացա, անդադ նայում էր Հրանտի եւ այլոց խաղերին, որ տեսնի, թե արդյոք ինքը ունի բավարար պաշար, ինչպիսին է գործը։
գործերը թիմի, որը ստայտում ինքը ստրատեգիական կարևոր որոշումներ կատարում։ Մի փոքր էլ ուզում եմ խոսենք աղջիկների հավաքականի ելույթից, ըստ էության այնինչ կար վարկանիշով մոտավորապես այդ տեղն է վերջնարցունքում եղավ 9-րդ վարկանիշով 12-րդ տեղ գրանցեցին, բայց 8 հաղթանակ 3 պարտություն։ Խնդիր այն է, որ այդ պարտությունները մի քիչ շատ անսպասելի, անկանխատեսելի եւ թահաճ պարտություններ էին, հատկապես ադրբեջանցիներից։ Այ ինչ այստեղ խանգարեց։ Եթե անկեղծ ասեմ, տղաները, եթե իրենց մի գլուխ բարձր թրչեցին, քան ակնկալիքներ, աղջիկների պարագայում նաև երևի օբյեկտիվ որ են այդ ակնկալիքները չկային, այստեղ իհարկե տեսեք դուք միայն էլի 8 հաղթանակ եւ 3 պարտություն եք շեշտում, իհարկե Ադրբեջանի հետ լուրջ դիմադրություն մերոնք ցավոք չկարողացան ցույց տալ, սա պետք է հարցրավրա։ Այստեղ էլ հենց այդ հոգեբանական գործոնը, այսպես շարքով, հա, պարտությունները գնացին։ Բայց մի հատ կարևոր հանգամանք էլ կա, այնուհանդերձ մենք պետք է փաստենք, որ առաջատ եթե տղամարդկանց հավաքականը խաղացել է գրեթե բոլոր առաջատարների հետ, այսինքն սուր մրցակցության պայմաններում բոլորի հետ խաղացել է, աղջիկների հավաքականը միայն խաղացել է Վրաստանի հետ, այսինքն դեռ չէր խաղացել Հնդկաստանի հետ, Ուկրաինայի հետ։ Ես սա ցույց է տալիս, որ այս մասով էական աշխատանք կա անելու, որպեսզի մեր կանանց հավաքական ավելի մրցունակ լինի։ Էստոնիայից պարտություն դա սայթակում էր, դա պիտի չլիներ։ Նու ակնհայտ էր, որ մերոնք ֆավորիտ էին, բայց այդտեղ շատ կարևոր է նաև, որ թիմը այդ ներդաշնակությունը լինի։ Հիմա շախմատը խաղը այնպես չի, որ կանանց մասով մենք իհարկե լավ արդյունքներ գրանցելինք, բայց ավանդաբար մեր ակնկալիքները տղամարդկանց մասով է, եւ պատահական չի, որ տղամարդկանց հավաքականն է, որ երակի օլիմպիական չեմպիոնը շախմատում, ոչ թե կանանց հավաքականը։ Մեկ հարց շատ հետաքրքիր, տեսեք FIDE-ի վերջին այդ վարկանիշային հուսակում 100-ակում կա 3 հայ շախմատիստ՝ Գաբրիել Սարգսյանը, Հայկ Մարտիրոսյանը եւ Շանթ Սարգսյանը, բայց այդ երկուսը հավաքականում չկային։ Դե մեր մյուս տղաներից այս օլիմպիադային մասնակցող ավելի բարձր վարկանիշ ունեն։ Ինչու նրանք չեն ընդգրկվել։ Դե ֆեդերացիան, հա, ֆեդերացիան կանոնակարգ ունի, որով ըստ էության շախմատի Հայաստանի չեմպիոնը ավտոմատ հավաքականում այդ տարի, եթե օլիմպիադա կա, ինքը տեղ ունենում, եւ Մանուել Պետրոսյանը որպես ոչ թե վարկանիշով էր ընտրվել, այլ որպես Հայաստանի չեմպիոն էր ընտրվել։ Եվ կարծում եմ ապագայում, եթե անկեղծ լինեմ, մենք արդեն պետք է մտածենք 2024-ի, 2026-ի Ուզբեկստանը, որ արդեն օլիմպիադան պետք է լինի, հա, ինչպիսին է լինելու կազմը։ Ես վստահ եմ, որ Շանթը եւ Հայկը արդեն իրենց նորամուտը կունենան, որտեղ ակնհայտ է, որ սա սպորտ է, եւ աշճանաբար այդ արդյունքները ավելի երիտասարդները դուս են մղելու ավելի փորձառուն, ինչպես որ ժամանակին Վլադիմիր Հակոբյանը փայլում էր մեր հավաքականում, եւ աշճանաբար նա դուրս մնաց հավաքականից։ Ամեն դեպքում ես ճիշտ եմ կարծում, որ մենք կարող ենք գրեթե չզիջող երկրորդ հավաքականը ձևավորել, հաշվառնելով Հակին, Շանթին եւ էլի մի քանի տղաների։ Կարծում եմ, որ էականորեն կզիջենք, բայց մի կարևոր հանգամանք էլ կա՝ միայն շախմատային օլիմպիադայի տանտեր երկիրն է, որ կարող է երկրորդ հավաքականը գործուղել։ Դա պարզ է։ Բայց եթե գլոբալ մենք խոսում ենք, ասում ենք կարող ենք երկրորդ հավաքական, իհարկե կարող ենք, բայց առաջինը ունեցել ենք, երբ կազմակերպիչը եղել ենք, չէ՞։ Եթե մենք 96 թվականին, երբ որ շախմատային օլիմպիադան Երևանում էր, մենք էլ ենք 3 թիմ գործուղել օլիմպիադա, բայց ակնհայտ էր, որ առաջինի արդյունքները մի քանի անգամ ավելի բարձր են, քան երկրորդինը։ Կարծում եմ հիմա էլ այդ նույնը կլինի։ Ըստ ձեզ ինչքանով կազդի այս հաջողությունը առասարակ Հայաստանում շախմատի մասսայականացման եւ զարգացման, որովհետեւ այսօր նաեւ այդ նորագույն տեխնոլոգիաներով է շախմատը զարգանում, եւ առասարակ մենք, ինչպես ընդունված հարցը սպորտի բնագավառում, ունենք այդ աճող երիտասարդ ծերունդը, որոնք վաղը մյուսօր փոխարինելու են մեր առաջատարները։ Նախ մենք ունենք պատմական ժառանգություն, եւ սա մեր մրցակցային առավելությունն է։ Ես շատ իմ տպավորվածը, օրինակ, աշխարհ առաջ Մայքլ Պորտեր կա, տնտեսագետ է, ինքը երբ որ Հայաստանի համար Հայաստան 2020-ի ռազմավարություններ մշակում, ստեղծեց մի հատ կարևոր բաներ, ասում էր, այս երկիրը, այն երկիրն է, որտեղ ամեն ընտանիքում կա դաշնամուր եւ շախմատ, այսինքն այս երկուսի նկատմամբ սերը ի սկզբանե մեր
երկրում դրվածը, մեկը Տիգրան Պետրոսյանով պայմանավորված, մյուսը Արամ Խաչատրյանով եւ այլն։ Այսինքն մենք ի սկզբանե երբ որ նոր անկախ երկիր դարձանք, մենք ունեինք այս համատական առավելությունը որպես ազգ։ Հիմա ձեր հարցին, մենք հիմա փորձում ենք օրինակ Երևանի ֆեդերացիայով նույն բարձագույն այսպես վարպետության դպրոցով 7000 երեխաների հետ աշխատենք, փորձենք նրանց առաջ տանել։ Մենք տարբեր վիճակագրություններ ենք ուսումնասիրում եւ տեսնում ենք, որ միջև օրինակ 12-14 տարեկան մեր տաղանդները իրոք տաղանդի հաշվին կարողանում են մրցակցել նույն չինացիների հնդկացիների հետ, բայց այն ժամանակաշրջան, երբ որ տաղանդին պետքա գումարվի աշխատասիրություն, որպես կանոն մենք զիջում ենք մեր դիրքերը միջազգային շուկայում եւ ցավոք սա լրջագույն խնդիր է, որի ուղղությամբ պետք է աշխատենք, թե մենք ուզում ենք ապագայում եւս մրցունակ հավաքական ունենք։ Տեսեք, որտեղ մենք շանտ հայկ ասում ենք, բայց երրորդի անունը չկա այս պահի դրությամբ, եթե մենք օրինակ կազմելու լինեինք, այդ երրորդը մի 10 հոգի կարող էին հավասարաչափ հավաքնել, բայց ընդգծված առաջատար, որը կհամալրի այս երկուսին, մենք չունենք։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, հասկանա հարգելի հեռուստատեսողներ, մեր հյուրը Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահության անդամ Արտակ Մանուկյանն էր։ Շանտ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։